Okay, ուրեմն ձայնագրությունն եմ միացրել, դա զուգահեռ մեր ընդհանուր այս հանդիպման ժամանակ ամբողջը կտեսա ձայնագրվի։ Ուրեմն տեսեք, խոսքը գնալու է արևային ֆոտովոլտային վահանակների ընտրության մասին, ինչպես ճիշտ ընտրություն կատարել, ինչ հարցերի մասին խոսել, բարձրաբանել, ճիշտ պատասխաններ փորձել ստանալ։ Ընթացքում, եթե յուրաքանչյուրի մոտ կառաջանան հարցեր, խնդրում եմ գրառեք, որպեսզի վերջում, եթե կզգաք, որ այս հանդիպման ժամանակ ձեր մոտ ծագած հարցերի պատասխանը չեք ստացել, այդ հարցերի մասին կքննարկենք։ Ընդհանուր հանդիպումը տևելու է մոտավորապես մի կես ժամ 40 րոպե եւ մոտավորապես մի 10 րոպե կփորձենք հարցերի մասին քննարկենք։ Ուրեմն սկսենք, ինչի մասին ենք խոսելու։ Նախ ուզում եմ ասեմ վերականգնող էներգիան, հա, որպես այդպիսին, որոնք են արևային էներգիան, կենսավառելիքային էներգիան, հողմային, ջրային եւ երկրաջերմային։ Խոսքը հիմա վերաբերվելու է արևային էներգիայի մասին, որի հետ կապված, ասենք, Շտիգենը ունի բավականին մեծ փորձ, տարիների փորձ, եւ այդ ընթացքում ձեռք բերված այդ փորձը ես փորձելու եմ հիմա ձեզ հետ կիսվեմ։ Այսինքն փորձի փոխանակում անենք, որ յուրաքանչյուրը ձեր մասով կարողանաք հասկանաք, եթե ցանկանում եք արևային համակարգ տեղադրել, ինչ հարցերի շուրջ պետքա մտորել, մտածել եւ ինչ հարցերի պատասխաններ է ցանկալի ունենալ։ Ուրեմն արևային էներգիան, արևային համակարգերը հիմնական բաղկացուցիչ մասը, որ ունենում են, դա արևային վահանակներն են։ Ուրեմն արևային վահանակների տեսակները դրանք մոնոկրիստալ, պոլիկրիստալ, ամորֆ եւ ճկուն լենտային վահանակներն են։ Այս 4 հիմնական տեսակներն են, որոնք ամբողջ աշխարհում արտադրվում է որպես արևային վահանակ։ Հիմա հետո յուրաքանչյուրի մասին առանձին ես ձեզ ցույց տամ։ Ուրեմն մոնոկրիստալ բյուրեղները, իրանք բյուրեղներ են, որոնք լուսազգայուն բջիջներից են բաղկացած, եւ ինչն է իր առանձնահատկությունը, որ յուրաքանչյուր բջիջ մի ուղղությամբ է ինքը ուղղված, իր դիրքը, այսինքն ինքը կարող է արևից ստացած էներգիան ընկալել միայն մի ուղղությամբ, շատ լավ, որի արդյունավետությունը ամենաբարձրն է ընդհանուր այս թվարկած տեսակների մեջ, մինչև 23% մոնոկրիստալ արևային բյուրեղները արդյունավետություն են ունենում։ Նման վահանակները լավ աշխատում են արևոտ եղանակներին։ Ինչու, որովհետև արևի ճառագայթները, որի մեջ պարունակում է այն մասնիկը, ֆոտոն կոչվածը, որը որ ընկնելով բյուրեղի վրա, հա, այդ բյուրեղը դա սիլիցիումային բյուրեղ է, մի շարք իր խառնուրդներով, գեներացնում է հոսանք։ Իսկ հոսանքն էլ իր հերթին արդեն մի խոսքով տրամադրվում է սպառման։ Երեկոյան անպամած օրերին այս վահանակների մոտ գեներացիան այդքան էլ լավ չի լինում։ Բայց արևի եղած ժամանակահատվածում իր ամենաբարձր արդյունավետությամբ ինքը աշխատում է։ Ինչու ենք, ասենք, հիմնականում մոնոկրիստալը ընտրում, որովհետև առաջինը իր օգուտը լինում շատ բարձր եւ արտադրողականությունը, եթե դիտարկենք դիրքը արևի նկատմամբ, հա, բոլորս էլ տեղակ ենք, չէ՞, որ դնում են Երևան, Հայաստանի պայմաններում տեղադրում են օրինակ դեպի հարավ նայող հատվածում հորիզոնի նկատմամբ 25-ից 30 աստիճան անկյան տակ։ Ամենաօպտիմալ տարբերակն է դառնում վահանակից էներգիան քամելու համար։ Հաջորդ սլայդով ես ձեզ ցույց կտամ, թե մոնոկրիստալ վահանակները ինչ տեխնիկական տվյալներ են ունենում։ Հիմա ներկա պահին ամբողջ աշխարհում, որ արտադրությունը գնալով զարգանում է, հասել են մի փուլի, որ արևային վահանակների հզորությունը լինում է 530-ից 550 վատ։ Հիմա արտադրական հոսքագծերը նմանատիպ արևային վահանակներ են արտադրում։ Մի վայրկյան սպասեք։ Ուրեմն, որի արդյունքում ինչ ենք ստանում։ Չափերը արևային վահանակների մեծացել է, քան որ մենք նախկինում իմացել ենք, այսինքն 1 մետրը 2 մետրի վրա, 1 մետր լայնություն եւ 2 մետր երկարություն։
Հիմա չափերը դարել է մոտավորապես 2 մետր 30 սանտիմետր այս երկարություն բարձրությունն է եւ 1 մետր 10 սանտիմետր լայնությունն է։ Դա կախված է այդ բյուրեղից, այս բյուրեղի չափերից, որոնք ավելի են մեծացել։ Արդյունքում ստացված արևային վահանակի չափերը մեծանում են, 1-2 մետրից ավելի մեծ են լինում։ Բյուրեղի չափերն էլ որ ուշադիր նայեք, այստեղ կերևա մոնոկրիստալ բյուրեղ, որը ունի 182 մմ չափ, բյուրեղի չափն է դա։ Հաջորդը պոլիկրիստալ արևային բյուրեղները։ Սրանք ինչ բյուրեղներ են, հա? Պարունակում են սիլիցիումային մասնիկներ։ Սրանք խառնուրդների միջոցով ստացված բյուրեղներ են։ Իրանք մի տեսակ բյուրեղից աճեցված չեն, ինչպիսին օրինակ մոնոկրիստալն է։ Մոնոկրիստալը ինքը մեկ բյուրեղից աճեցված նյութ է։ Իսկ պոլիկրիստալը ինքը խառնուրդ է։ Առաջանում է մի շարք բյուրեղների, կոպիտ ասած աթխոդներից հավաքում են ու ստանում են այդ նյութը պոլիկրիստալ։ Արդյունավետությունը իր OGG-ն ցածր է, 16-ից 18% է։ Տեսնում եք։ Մի վայրկյան, էլի մարդամիանում ես։ Բայց պոլիկրիստալ վահանակները ինչ առավելություն ունեն տվյալ պարագայում, հա, իրանց գինն է, որ էժան է եւ այն, որ պոլիկրիստալ վահանակների մոտ իրանք կարողանում են նաեւ հոսանք արտադրեն թույլ արևոտ եղանակի ժամանակ։ Բայց ամեն դեպքում դա չի կարողանում կոմպենսացնի այն ինչ որ կարող էր տալ մոնոկրիստալ վահանակները։ Հիմա նայենք, տեսեք, պոլիկրիստալ վահանակի տեսքը, չափերը, հա, իրանց առավելագույն հզորությունը, որը որ հոսքագծերով կարողանում են ստանան, հա, ամբողջ աշխարհում, հայտնի ֆիրմաները, բրենդերը, մինչև 350-360 է բարձրանում։ Դրանից ավել պոլիկրիստալ բյուրեղներով հնարավոր չի արևային վահանակ ստեղծել։ Իրանց չափերը, այո, գտնվում է 1 մետր 2 մետր չափերի մեջ եւ բյուրեղի չափը ստանդարտ միջազգային ստանդարտ չափն է 156 մմ։ Այս հատվածն է։ Ես ուզում եմ նաեւ մի հատ կետի վրա ուշադրություն դարձնեք, դա ջերմաստիճանային գործակիցն է արևային վահանակների համար, շատ կարևոր գործակից է։ Դա այս ներքևի հատվածում է նշված, եթե տեսնում եք աջ ներքևը, power temperature coefficient-ը 0.41% պոլիկրիստալների համար է եւ 0.38% տեսնում եք մոնոկրիստալների համար է։ Սա ինչ ցուցանիշ է, հիմա ասեմ։ Ցանկացած արևային վահանակ, որը որ արտադրողը հոսքագծով ստանում է վերջնական պրոդուկտը, տեստի է ենթարկում։ Յուրաքանչյուր վահանակի տեստ, որը որ իրանք իրականացնում են եւ ստանում են այս բնորոշիչ հզորությունը, հա, 340 վատ օրինակ, դա տեստի արդյունքներում ստացված թիվն է։ Երբ որ անցնում է այդ լաբորատոր փորձաքննությունները, անցնում է դա 25 աստիճան ջերմաստիճանային պայմաններում։ Այդ պայմաններում, օրինակ, այս պոլիկրիստալ վահանակը մետրը 2 մետրի վրա առավելագույն կարող է տալ 340 վատ հոսանք, էներգիա, հա, հզորություն կարա տա։ Երբ որ իր վրա ընկնող արևի ճառագայթը գտնվում է բյուրեղի պանելի նկատմամբ 90 աստիճան անկյան տակ եւ շրջապատող միջավայրը լիարժեք մաքուր է։ Մաքուր ասելով ինչը նկատի ունենք, որ օդում չկա աղտոտվածություն, հարաբերական խոնավության ցուցիչ գոյություն ունի։ Արևի ճառագայթի անկյունը, որը որ ընկնում է վահանակի վրա, այսինքն դա կարա նաև վահանակի դիրքից էլ կախված լինի։ Որոշ սլայդեր հետո ես նաև այս դրա մասին մանրամասը կասեմ, հիմա պրոստը մի քանի բառով ասեմ, որ պատկերացնեք, այս 340 վատ ինչ է նշանակում։ Սա այն հզորությունն է, որը որ արևային վահանակը կարող է արտադրել միավոր ժամի ընթացքում, եթե իր վրա ուղիղ անկյան տակ անընդմեջ արևի ճառագայթ ընկնի հարաբերական միջավայրի ջերմաստիճանը 25 աստիճանի պարագայում։ Երբ որ իրական փաստացի տարբերակով դիտարկում ենք, դե բնականաբար միջավայրում, դրսում, որ դրված է, տան կտուրին դրված է, միջավայրի ջերմաստիճանը 25 աստիճան չի, այնտեղ կարա բարձրանա մինչև 40, 45, 50, հա, կախված թե ինքը ինչ մակերևույթի վրա է դրված։ Այս կոեֆիցիենտը, power temperature կոեֆիցիենտը, սա իրենից ներկայացնում է 1 աստիճան ջերմաստիճանի տարբերությունը 25 աստիճանից սկսած։
յուրաքանչյուր մեկ աստիճանի դեպքում արևային վահանակի հզորությունը այսքանով ընկնում է 0.41%-ով ընկնում է։ Սա այդ ցուցիչն է։ Պոլիկրիստալների դեպքում 41% է, իսկ մոնոկրիստալների դեպքում տեսնում եք 38% է։ Մի պահ սպասեք, նա տեսնեմ ինչ նամակ է։ Okay, լավ։ Հիմա անցնում ենք հաջորդը, ամորֆ բյուրեղները։ Սրանք ինչ են իրանցից ներկայացնում։ Ամորֆ բյուրեղները ստացվում են վակուումային պայմաններում սիլիցիումի եւ լրացուցիչ այլ խառնուրդների ցրման միջոցով։ Սիլիցիումի շերտը նստեցնում է հատուկ փայլաթիթեղի վրա։ Այդ փայլաթիթեղը ալյումինի թիթեղ կարա լինի, բայց տվյալ պանելների, արևային վահանակների OGG շատ ցածր է, 6-ից 7%։ Ինչու՞, որովհետեւ չունեն իրանք այն հատկանիշները, որ կարողանան արևի ճառագայթների մեջ պարունակող ֆոտոններից առավելագույն էներգիան քամեն։ Ու խնդիրներից մեկն էլ նաև այն է, որ արևը իրանց վրա ընկներով, տեսեք, սիլիցիումի բարակ շերտը սկսում է այրվել։ Այսինքն իրանք այդքան էլ լավ դիմացկուն չեն։ Այս տեսակ ամորֆ տիպի վահանակների թերություններից մեկն էլ այն է, որ իրանք ժամանակի ընթացքում շատ շուտ ընկնում է իրանց OGG-ն։ Կարա մի քանի ամիս օգտագործելուց հետո OGG-ի անկում տեղ ունենա 10-ից 15%։ Սրանց հիմնական առավելությունը այն է, որ իրանք ունեն շատ ցածր գին եւ ցանկացած եղանակին, նույնիսկ անձրևել եթե լինի, բայց ամեն դեպքում ցերեկ է, ինքը կարողանալու արևից էներգիան ստանա։ Տվյալ վահանակները, ամորֆ տեսակ վահանակները, իրանք կիրառություն չունեն կենցաղի մեջ, որը որ նախատեսված է, ասենք, կտուրներին տեղադրելու համար, դաշտերում, հողի վրա ցանկացած տեղ։ Սրա կիրառությունը լրիվ այլ տեղ է։ Սրա վրա պետք չի դուք կենտրոնանաք։ Ես զուտ որպես տեսակ ձեզ ներկայացնեմ, որ դուք իմանաք տարբերությունները։ Հաջորդը գալիս է ճկուն լենտային արևային բյուրեղները, վահանակները։ Սրանք ինչ են իրանցից ներկայացնում։ Իրանք ռուլոնի տեսքով են լինում։ Շատ հեշտ է իրանց կտրել, ձեր ուզած չափով, ինքը հատուկ դիրքեր ունի։ Այդ տեսակով կտրում եք, շատ թեթև է ինքը ու ճկուն է։ Տվյալ լենտային բջիջները ցածր հզորություն ունեն պրոստը։ Եվ իրանց թերություններից մեկն էլ այն է, որ ինքը կարա շատ հեշտ վնասվի։ Դուք իրան ինչ որ խփեք ու ինքը վնասված կստանա, բայց օրինակ սովորական մոնոկրիստալ կամ պոլիկրիստալ վահանակները հնարավոր չի լինելու իրան վնասել, որովհետև ինքը ունի արտաքինից ապակյա շերտ 3.2 մմ հաստությամբ, որը թրծված շերտ է, որը դիմանում է նույնիսկ կարկուտի հարվածներին։ Ես վերջում մի հատ ձեզ մի քանի նկարներ ցույց կտամ, թե օրինակ շատ մեծ, ասենք 7, 5, 7, 6 սանտիմետր տրամագծով կարկուտները, որ հարվածում են, ինչ ազդեցություն կարող ունենան վահանակի վրա։ Իսկ սովորաբար 3.2 մմ հաստությամբ այդ ապակյա կարի տարած շերտը մինչև 3-ից 4 սանտիմետր տրամագծով կարկուտներին դիմանում է։ Ճկուն լենտային արևային վահանակները շատ հարմար է կիրառել, օրինակ ավտոմեքենաների կտուրի վրա, օգտագործում են նաև ինքնաթիռների վրա, տեսնում եք ընդհանուր իր օգտագործման տիրույթը բազմազան է։ Դու ցանկացած տեղ իրան կարաս կիրառես, որը շատ արդյունավետ է դարձնում։ Ուրեմն տվյալ բյուրեղները, տեսեք, արևային վահանակները լենտային տեսքով, ինքը ճկուն է, որ պատկերացնեք ինքը ինչ տեսք կարա ունենա։ Եվ այս ձախ կողմի նկարված տարբերակը, որը որ տեսնում եք, սա նույնպես ճկվող արևային վահանակ է, մի քանի շերտից բաղկացած։ Իդեպ սրանից գրասենյակում կա, եթե կլինեն մարդիկ, ով կցանկանան նայեն, գան տեսնեն, մոտեցեք գրասենյակ, այս նմուշները սրանց կա, կարող եք ծանոթանալ։ Իրանք շատ ճկուն են, շատ հարմար են ու ֆլեքսի են իրանք տարբերակով, որ շատ հեշտ է ամենտեղ օգտագործել։ Հիմա արևային համակարգերի տեսակների մասին խոսենք, այնտեղ ներկայացրեցի ոնց որ վահանակների տարբերակները որոնք են։ Հիմա խոսենք արևային համակարգերի տեսակների մասին, որոնք են դրանք։ Լինում են ուրեմն off-grid տարբերակները, on-grid տարբերակները եւ հիբրիդ տարբերակները։ Սրանք տարածված ամբողջ աշխարհում տարածված արևային համակարգերի տեսակներն են։ Հիմա առանձին յուրաքանչյուրի մասին ասեմ։ Օրինակ, off-grid տարբերակը, ինչից է բաղկացած։ Արևային վահանակ, ինվերտեր եւ կուտակիչ մարտկոց։ Այս փակ կոնտուր սիստեմն է, որը որ աշխատում է։ Առավելությունները
ոնց որ այս 3 տեսակների համար էլ հիմա թվարկեմ, դուք ձեզ մոտ նայեք, ֆիքսեք, ուրեմն էլեկտրաէներգիա կարելի է ստանալ այնտեղ, որտեղ ընդհանրապես էլեկտրոցանց գոյություն չունի։ Դա կարող լինի դաշտ, անտառ կամ ասենք նենց տեղ, որ հոսանք ընդհանրապես չկա քաշած։ Այսինքն անվճար էլեկտրաէներգիա է կարողանում ստանալ։ Հնարավորություն է տալիս խուսափել թանկացման ռիսկերից, էլեկտրաէներգիայի ռիսկ թանկացումից։ Հնարավորություն է տալիս էներգետիկ անկախությունը բարձրացնել ձեր էկոլոգիապես մաքուր եւ անվտանգ էներգիա, չնայած 3 բոլոր դեպքերի համար էլ այս նույն կետը որպես առավելություն կարելի է դիտարկել։ Ու դուք սեփական ձեր էներգիա ստանցիան եք ունենալու, հոսանքի ստանցիան եք ունենալու երկար տասնյակ տարիներ եւ իր այն, որ ինքը հասանելի է ու դուք կարաս իրան շատ արագ տեղափոխես ցանկացած վայր ու ունենաս բավականին կարճ հետգնում։ Հաջորդը ցանցին on-grid միացված տարբերակը, տեսնում ենք վահանակներից է բաղկացած ինվերտոր եւ միանումա ցանց ու սպառում։ Այս սինխրոն աշխատանքն է այս համակարգի մեջ աշխատում։ Էլի ստանում ենք անվճար էներգիա, էլի ռիսկից խուսափում ենք, հա, թանկացման ռիսկից, քանի որ արևը գոյություն ունի, դու անընդհատ կարաս իրան գեներացնես հոսանքը, օգտագործես եւ այն ինչ որ դու ավելցուկ ես ունեցել, կուտակես հեծում, տարվա վերջ ստանաս փոխհատուցում դրա դիմաց։ Էլի ունենք մաքուր էներգիա, անվտանգ էներգիա, նույն տրամաբանությամբ էլի ձեր սեփական արևային կայանն է լինում, հա, դուք դրել եք մի հատ սարքավորում, որը որ ձեզ երկար տարիներ, 25 կլինի 30 տարի, ձեզ անընդհատ անընդմեջ էներգիա է արտադրելու։ Եվ հասանելիություն ու կարճ հետգնում, շատ կարճ ժամանակում։ Հիմա ներկա դրությամբ մոտավորապես, եթե չեմ սխալվում, միջինը 4-ից 4.5 տարի է հետգնման ժամկետը։ Եվ անցնում ենք հիբրիդային համակարգին, սա ավելի բարդ է իր սխեմատիկ, իր կառուցվածքային առումով, որտեղ գոյություն ունեն վահանակ, ինվերտոր, ցանց, կուտակիչ եւ սպառում։ Այս համակարգերի հաշվարկն է ոչ հեշտ, այտենց ասեմ, ինչ հնարավորություն է տալիս, բացի այն, որ դու ստանում ես արևային վահանակներից էներգիա, հա, ապահովություն հոսանքի անջատումներից։ Եթե հեծում հոսանք չեղավ, դու քո կուտակիչներում եղած էներգիան հանգիստ կարող ես կիրառես եւ ունենաս N220 վոլտը, որը որ քեզ անհրաժեշտ է քո սպառման համար։ Տվյալ պարագայում եւս թանկացումները էլի խնդիր չեն ստեղծում, էներգետիկ անկախություն եք ունենում, որովհետեւ սենց մի պահ կա, որ երբ որ հաճախորդի հետ զրուցում եք, մի շարք հարցերի միջոցով կարելի է հասկանալ իրան անհրաժեշտ է հիբրիդ արևային համակարգ, թե ոչ։ Օրինակ կա հաճախորդ, ով հստակ խնդիր է դնում, հա, որ ինքը չի ցանկանում ունենա այդ տհաճությունը հոսանքների հովարային անջատումների, հա։ Դա իրան խնդիր է իր համար, քանի որ օրինակ ունի սարքավորումներ տան մեջ, որոնք աշխատելով այդ հովարային անջատումներից կարան վնասվեն։ Ու դա մի դեպք չի, դրանք բազմաթիվ դեպքեր են։ Այս պարագայում հիբրիդային համակարգի պարագայում տվյալ խնդիրը լուծվում է, լուծումը տալիս է։ Այստեղ տեսեք, ես չեմ նշել, որ հետգնման հետ կապված ինքը քիչ է, կարճ է ժամկետը, ինչի, որովհետև հիբրիդային համակարգերի մեջ մտնում է մի հատ հանգույց, այս կուտակիչը, որը մատչելի չի։ Ինքը բավականին մեծ արժեք ունի։ Նույնիսկ կարելի է ասել, որ հիբրիդային համակարգերի միգուցե եւ 2-3 անգամ ավել գումարի, հա, այս կուտակիչները կարող լինեն։ Դա հաշվարկի արդյունքում է պարզվում։ Հիմա անցնենք բաղկացուցիչ մասերին, հա, ընդհանուր ֆոտովոլտային կայանի բաղկացուցիչ մասերը որոնք են։ Տեսնում ենք արևային վահանակն է, ինվերտորն է, հենակներն են, որոնք լինում են եւ ալյումինից եւ մետաղից, բայց հիմնական նախընտրելի տարբերակը ալյումինն է։ Ինչու համար։ Որովհետեւ երկաթի, հա, մետաղի հետ գոյություն ունեն ռիսկեր, որ ինքը ժամանակի ընթացքում կոռոզիա է ենթարկվում։ Պետք է իրան խնամել, հա, տարին մեկ կամ 2 տարին մեկ կամ ինչ որ ժամանակը մեկ պետք է իրան մաքրել եւ նորից ներկել, որը որ կարա որոշ դեպքերում, տեղադրման դեպքերում անհնար լինի պրոստը։ Այսինքն, եթե դու այդ համակարգը տեղադրել ես, դու չես կարող իր տակ եղած հենակները թարմացնես, հա, ներկես, մաքրես։ Իսկ ալյումինի պարագայում նման խնդիր չի առաջանում, առավել եւս եթե դա
մեր հենց ներմուծած Solar First-ը բրենդային հենակներն է, ինչու, որովհետև տվյալ հենակները ալյումինի անոդացված են։ Իսկ անոդացումը տալիս է ալյումինին ամենաառաջինը պաշտպանություն արտաքին միջավայրից, ինչու, որովհետև ալյումինի վրա երբ որ ջուր է լցվում, օդի հետ շփվելիս օքսիդանում է ալյումինը, որը ազդում է իր ամրության վրա։ Ժամանակի ընթացքում ինքը կարա թուլանա, կորցնի իր հատկանիշները։ Դրա համար խորհուրդ է տրվում միշտ օգտագործել հատուկ սերտիֆիկացիա անցած հենակներ, տվյալ պարագայում անոդացված տարբերակը, եւ մյուսը, որ ինքը ամրություն է տալիս հենակներին։ Կան նաեւ այլ հավելանյութեր, մալուխներ, շտիկերներ, միացումներ, որը անհրաժեշտ բաղկացուցիչ մասը արևային համակարգի մեջ։ Հիմա խոսենք արևային վահանակների արտադրության մասին, որը որ կոնկրետ համաշխարհային բրենդերը, որոնք գտնվում են Չինաստանում, հիմնականում իրանց հոսքագծերը մոտ 95%-ը անում են ավտոմատացված սկզբունքով։ Մարդկային գործոնը այստեղ իսպար բացակայում է։ Այս իսկ պատճառով իրանք կարողանում են հասնել լավագույն արդյունքների։ Այսինքն խոտանի աստիճանը տոկոսը իրանց արտադրության մեջ բավականին ցածր է։ Ուրեմն տեսեք գործարանում ինչ ցիկլեր է անցնում։ Առաջինը բյուրեղը կտրատում են եւ իրար հետ միացնում են։ Half-cell-ի հետ գաղափարն է։ Հետո իրականացնում են իր արտաքին մակերևույթի մշակումը, անցնում է իր այս անալիզը, որը որ համակարգչի միջոցով յուրաքանչյուր բյուրեղ պետք է ունենա։ Կատարվում է լամինացիան, ապակի վերևի շերտը, ինչպես ասեցի, կալի տարած ապակին է, տակի շերտից լինում է պերկ նյութը, սպիտակ գույն, ինչի համար է դա նախատեսված, որպեսզի արևի ճառագայթը, որ ընկնում է վահանակի վրա եւ անցնում է մեջով, տակի մակերևույթի սպիտակ նյութից անդրադառնում է նորից բյուրեղի վրա։ Այդ հնարավորությունն է տալի։ Երկրորդ, հետո գալիս է մյուս ցիկլը, ռամկայի մեջ են տեղադրում արևային վահանակներին, այս ռամկաները նույնպես ալյումինից են եւ անոդացված են, դա շատ կարեւոր է, քանի որ եթե նույնիսկ օրինակ արևային համակարգի վահանակները գտնվում են վահանակի տակը, հենակները կներեք, տակը քիչ շփում ունեն արևի հետ, ջրի հետ, անձրևի հետ, հա, իսկ արևային վահանակի ռամկան ինքը գտնվում է հենց անմիջապես շփման մեջ իր միջավայրի հետ։ Այդ իսկ պատճառով ինքը պետք է լինի շատ բարձր որակի ալյումինից եւ պետք է լինի անոդացված։ Դա միանշանակ արվում է։ Եվ վերջնական, որը որ կա, դա թեստն է անցնում արևային վահանակը։ Ստուգվում է արդյոք ինքը իր վրա տեղադրված վահանակի հզորությունը համապատասխանում է ստանդարտներին։ Ենթադրենք օրինակ 535 վատ։ Տեստ անում են, լինում է նաև 540, 527 եւ միջին ցուցիչ, որ ստանում են վահանակի համար, դա ֆիքսվում է որպես տվյալ վահանակի հզորություն։ Հաջորդ կետը խոսալու ենք վահանակի բյուրեղի կառուցվածքի մասին, հա, տեսեք։ Բոլորս հիշում եք, որ բյուրեղները, հա, 156-156 միլիմետր չափ ունեն։ Նոր տեխնոլոգիաները, որ զարգացել են, արևային վահանակներ արտադրող ընկերությունները բյուրեղը կիսել են երկու մասի։ Հիմա կասեմ ինչի համար է սա արված, ինքը շատ մեծ առավելություն ունի եւ բյուրեղի վրա գտնվող այս հոսանքի անցուղիները, որոնք կոչվում են բազբարեր, դարձրել են 9 հատ եւ 11 հատ, 9 եւ 11։ Ներկա դրությամբ 9 եմ ձեզ ցույց տալի ու half-cell տարբերակ է բյուրեղի։ Ինչու համար է սա նախատեսված։ Հիմա անցնենք հաջորդ սլայդով ցույց տամ։ Տեսեք, երբ որ եղած բյուրեղը այն 5 ստանդարտներով էր, իր վրա լինում էր 5 հատ հաղորդակից լարերը, հա, որի արդյունքում արևի ճառագայթը երբ ընկնում է բյուրեղի վրա, բացի այն, որ ինքը ֆոտոնի միջոցով գեներացնում է էլեկտրաէներգիա, հոսանք, հա, էլեկտրոն, ինքը նաև այդ էներգիայի մի մասը վերածվում ջերմային էներգիայի։ Այս երկու նկարների մեջ կտեսնեք ինչի մասին է խոսքը։ Սա ջերմային բանով տեսախցիկով նկարած նկարներն է։ Ու հստակ երևում է, որ երբ որ բաց բարերի քանակը 9 հատ է եւ ավել, մենք արևի ճառագայթների ընկնելուց հետո ջերմային էներգիայի կորուստ
գրեթե չենք ունենում։ Այսինքն այն էներգիան, որը որ արևից եկավ, ինքը վերածվում ամբողջությամբ գրեթե ամբողջությամբ վերածվում էլեկտրաէներգիայի, հոսանքի է վերածվում։ Եվ բաց բարերի տարբերությունը նաև, երբ որ 5 հատ էր, իրանց լայնությունը, որը որ կարա հասնի, ասենք միկրոմետրերի, հա, տեսանելի աչքով կարա այդքան չզգացվի, բայց երբ որ խոշորացույցի տակ նայում եք, երևում է արևի ճառագայթն գնում է այդ հատվածի վրա եւ անդրադառնում է, բայց մուլտիբաց բարերի դեպքում, որոնք որ ավելի բարակ են, հա, արևի ճառագայթը բեկվում ու ընկնում է բյուրեղի վրա, որի արդյունքում իր արտադրողականությունը չի ընկնում, ընդհանրապես ավելի բարձրանում է։ Ինչպես նաև, եթե կհիշեք վերևի այն ջերմաստիճանային կոեֆիցիենտը, հա, որ ասում էի, արևի ճառագայթը, երբ որ ընկնում է վահանակի վրա, իր մի մասը վերածվում ջերմային էներգիայի, որի արդյունքում կարա նվազեցնի արևային վահանակի արտադրողականությունը, բայց 9 բաց բարի դեպքում կամ 10 բաց բարի դեպքում նման խնդիր ընդհանրապես գոյություն չունի։ Այսինքն սա որպես առավելություն կարաք դիտարկեք։ Հիմա խոսենք այն մասին, թե այդ բաց բարերը ուրիշ ինչ առավելություն են տալի։ Տեսեք, ձախ կողմի նկարում այն բյուրեղն է, որի վրա 5 հատ բաց բառ է, այսինքն էլեկտրոնը, երբ որ ընկավ այս բյուրեղի վրա, ֆոտոնը ու գեներացրեց էլեկտրոն։ Էլեկտրոնը պետք է ճանապարհ անցնի, հա, ասենք 2 սանտիմետր կամ 3 սանտիմետր, որ դա հասնի այս հաղորդակից այդ բաց բառին։ Դա հոսանքի տեսանկյունից ինքը միկրովարկյաններ է տևում, բայց եթե դիտարկում ենք այս տեսանկյունից, որ ինչքան էներգիա, ինչքան հոսանք գեներացվեց, նույնիսկ եթե դու կարողանում ես կրճատես այն ճանապարհը 4 սանտիմետրը սարքես կես սանտիմետր, դա բավականին մեծ արդյունք է տալիս էլեկտրոնների հաղորդակցման համար, բավականին մեծ արդյունք է ապահովում։ Հիմա խոսենք այդ half cell-ի մասին, հա, կիսաբյուրեղի առավելության մասին։ Ուրեմն տեսեք, բյուրեղը, որը որ բաղկացած էր, հա, ամբողջությամբ, իր հզորությունը, ինչպես ֆիզիկայի օրենքներից գիտենք, P-ն, հա, հավասար է I քառակուսի անգամ R։ I քառակուսին դա այն հոսանքն է, որը որ գեներացվել է իր ուրեմն բյուրեղի վրա, եւ R-ը այն դիմադրությունն է, որը էլեկտրոնը հանդիպում է այս ճանապարհին։ Եթե տեսնում եք յուրաքանչյուրը կհասկանաք, հա, այս ճանապարհն է, այս ճանապարհի ընթացքում էլեկտրոնը դիմադրության է հանդիպում։ Հա, հիմա ասենք այս 3 սանտիմետր ճանապարհ անցնելուց ավելի շատ դիմադրության կարա հանդիպի, քան կես սանտիմետր։ Այդ իսկ պատճառով 9 բաց բարերի դեպքում հզորության կորուստը ավելի քչանում է։ Հիմա նայենք, երբ որ կիսում ենք, ինչա ստացվում։ Կիսելուց, երբ որ մենք բաժանում ենք երկու մասի, լիցքերը հավասարաչափ կիսվում է։ Արդյունքում ստանում ենք 1/2 I քառակուսի, դա in դա հոսանքի չափման միավորն է։ Քանի որ քառակուսի է բարձրացած, արդյունքում հայտարարում ստանալու ենք 4 թիվը։ Այսինքն բյուրեղը կիսելով մենք իր հզորության կորուստը 4 անգամ նվազեցնում ենք։ Այսինքն խոսքը ինչի մասին է գնում, նայեք, եթե ամբողջ այս աջ ներքևի անկյունում նայեք, եթե բյուրեղը ամբողջությամբ 1 կտոր է, 156 մմ, հա, եւ բաժանված է երկու մասի։ Այս երկու մասի բաժանված բյուրեղի հզորության կորուստը 4 անգամ ավելի քիչ է, քան 1 լիարժեք բյուրեղի կորուստը։ Մի վարքյան տեսնեմ, ինչ մեսիջ է եկել։ Okay, ես տեսա ձեր մեսիջները, որ գրել եք, խնդրում եմ մի հատ դա ձեզ մոտ գրի առնեք մի հատ թղթի վրա, որ վերջում երբ որ ավարտեմ, շատ արագ կքննարկենք ու այդ հարցերի պատասխանները կտամ։ Հիմա անցնում ենք այս half cell-ի կիսաբյուրեղի առավելություններից հաջորդին։ Ինչ առավելություն է դա տալիս։ Տեսեք ուրեմն, յուրաքանչյուր արևային վահանակ, երբ որ տեղադրվում է, ինքը պետք է ունենա, ուրեմն տեսեք, ճկվածության աստիճան։ Ինչու՞, որովհետև արևային վահանակի վրա ձմռան ամիսներին գիտենք, որ ձյուն է նստում։ Կարա նաև անձրև գա։ Անձրևը նույնպես իր համար կարա ստեղծի որոշակի խոչընդոտներ։ Մի վարքյան, ժողովուրդ ջան։ Ուրեմն ճկվածությունը ինչու է մեզ պետք։ Երբ որ full cell է ամբողջությամբ,
արևային վահանակի վրա նստած ձյան շերտը, որը իրան կարա, ասենք, մի քանի միլիմետր ճկի, ապակին, հա, այդ 3.2 միլիմետր թրծված ապակին, ինքը կարող է ճկվել, էդի մեր աչքերով կարա չերևա, այդ 2-3 միլիմետրը, բայց այդ ճկման արդյունքում կարա առաջանա բյուրեղների միկրոճաքեր։ Հիմա ես ձեզ մի հատ ցույց տամ էկրանով միկրոճաքի ինչպիսի տեսք կարա ունենա, պատկերացնեք։ Նայեք։ Տեսնում եք այս ճաքերը, որը առաջանում է բյուրեղների դեֆորմացիայի արդյունքում, ու դա բյուրեղի վրա չի երևա, բայց իր արտադրողականության վրա ինքը կազդի։ Երբ որ բյուրեղը, արևային վահանակի բյուրեղը կիսա բյուրեղ է, այդ դեպքում ճկվածության աստիճանը արևային վահանակի վրա շատ քիչ ազդեցություն կարա ունենա, քանի որ նկարից տեսեք full cell-ի տարբերակով եւ half cell-ի տարբերակով ինչպիսին է։ Սա նույնպես որպես առավելություն դիտարկեք կիսաբյուրեղի համար, արևային վահանակը ներկայացնելուց։ Հաջորդ վահանակի տեսակը, հա, դա երկկողմանի կամ bifascial կոչված վահանակն է։ Ինչ առավելություն ունի։ Տեսեք, արևային էներգիան, արևի էներգիան, երբ որ ընկնում է վահանակի վրա, ստանդարտ վահանակի վրա, վահանակը մենակ մի կողմից է գեներացնում էներգիան, հա։ Մկնիկս հիմա այդ տեսակի վրա եմ պահել, տեսնում եք։ Իսկ bifascial վահանակի դեպքում, երկկողմանի դեպքում, այն ճառագայթները, որոնք ինչ որ ձև կարող են վահանակի ներքևի մասից անդրադառնալ, դրանք նույնպես կարող են գեներացնել արևային էներգիա։ Կողքի աջ կողմի նկարով հստակ երևում է, տեսեք, ինքը թափանցիկությունը, որ կա, հա, արևի էներգիան հողի վրայից կարա նաև անդրադառնա եւ տակից նորից գեներացնի, հավելյալ էներգիա գեներացնի, որը իր արտադրողականության վրա կարող է դրական ձևով ազդել։ Այս պարագայում ինչ են անում, օրինակ, այն հաճախորդները, ովքեր ունեն կտուրներ, լինում է, որ բաց երանգով է, հա, այն ցինկապատ տեսակի կտուրներից է, որը շատ մեծ առավելություն է երկկողմանի վահանակ տեղադրելու համար։ Շատ լավ առավելություն է, երբ որ հարթանիք ունես եւ իր տոլապատած կտուրը ինքը գտնվում է ֆոլգայի շերտով։ Շերտ ունի իր վրա ֆոլգայի, դա նույնպես անդրադառնում է։ Գետնի վրա կառուցված արևային վահանակների դեպքում հողի վրա պարզապես կարելի է, ասենք, սպիտակ ավազ կամ քարեր լցնել, որը նույնպես կարա ազդի իր արտադրողականության վրա։ Այս տեսակ վահանակների արտադրողականությունը ձմեռվա ամիսներին մոտավորապես 15-ից 18% ավելի շատ է։ Այսինքն, եթե վահանակը ունի պարամետր որպես այդպեսին, ենթադրենք 400 վատ, ինքը ձմեռվա ամիսներին արտադրելու է մոտավորապես 440-ից 450։ Ինքը այդ հնարավորություն ունի վահանակը։ Հաջորդ տեսակը վահանակի դա MVT տարբերակով արտադրված վահանակներն է, ինչա կոչվում metal wrapped throat, այսինքն այն մետաղական գծերը, հա, որը որ բասբար էր կոչվում, կհիշեք։ Այս դեպքում ինքը բացակայում է, այդ մետաղական գծերը, լայները, հա, գտնվում են բյուրեղի տակը։ Այս, տեսեք, արտաքին մակերեսի վրա չկա նմանատիպ գիծ, որպեսզի էլեկտրական հոսանքը, որը արևից գեներացվել է, այս գծերի միջոցով, հա, ասենք, դիմադրություն հաղթահարելով գնա հասնի իր կետին։ Ինքը միանգամից բյուրեղի տակով անցնում է, այսինքն իր այս տեսակ MVT արտադրությամբ վահանակների օգտակար գործողության գործակիցը մոտավորապես 3% ավելի բարձր է, քան ստանդարտներինը։ Նմանատիպ պրոյեկտներ եղել է, նկարներով կարող եք տեսնել, հատուկ, ասենք, այս պրոյեկտների համար ներմուծված վահանակներ են եղել, որոնք հաշվի առնելով նմանատիպ խնդիրը առաջարկվել է եւ այս վահանակներն է տեղադրվել, հա, այս պատվերների մեջ։ Հիմա ես ուզում եմ նաև խոսամ ուրեմն ինտենսիվության մասին արևի, որը որ նույնպես շատ կարևոր ֆակտոր է արևային վահանակ, արևային համակարգ առաջարկելու համար, հա։ Եթե ուշադիր նայում ենք Հայաստանի քարտեզը, հա, Ղարաբաղի հետ միասին մեկտեղ, տեսնում ենք, որ այն ամենաթեժ վայրը դա Արարատյան դաշտավայրն է, հա, որտեղ մինչև 1500-1600 կիլովատ ժամ արտադրողականություն կարա ունենա 1 կիլովատանոց ֆոտովոլտային կայանը։ Բայց այստեղ կա մի խնդիր։ Հիմա ասեմ, որն է դա։ Տեսեք, արևի ճառագայթի վրա կարող է ազդել մի շարք գործոններ, դա օդի մաքրությունն է։
հարաբերական խոնավությունն է։ Արարատյան դաշտավայրում հարաբերական խոնավությունը շատ ցածր է, ինչպես նաև օդի մաքրությունն է շատ վատ։ Որպեսզի պատկերացնեք ինչի մասին է խոսքը, ոնց իմանաք արդյոք արարատյան դաշտավայրի մթնոլորտը, հա, վատն է թե լավն է։ Առավոտյան որ վեր եք կենում, նայեք Մասիս սարին։ Եթե Մասիս սարը չի երևում, նշանակում է օդը կեղտոտ է։ Բայց ձեզ թվում է թե վա ինչ զվարթ եղանակ է, ինչ մաքուր օդ է, չէ՞, կարելի է շատ իդեալական լուծում ստանալ։ Բայց հստակ հիշեք, եթե Մասիս սարը չեք տեսնում, ուրեմն իմացեք մթնոլորտը կեղտոտ է։ Այդ կեղտոտությունը ազդում է արևային վահանակի արտադրողականության վրա։ Խի, որտեղ արևի ճառագայթը անցնելով մթնոլորտի մեջով ու այդ փոշիների հետ շփվելով ինքը բեկվում է։ Ու վերջնական վահանակին չի հասնում այն ամբողջությամբ էներգիան, որը արևի ճառագայթը ունի։ Հիմնական լավագույն միջավայրը, տեղը, որտեղ կարելի է արևային համակարգ դնել, դա Սևանի ավազանն է։ Ինչու՞։ Որտեղ ըստեղ այդ երկու ֆակտորը կա, օդը մաքուր է եւ հարաբերական խոնավությունը նորմային հավասար է։ Պատկերացրիք, ինչպես նաեւ, տեսեք, մյուս ֆակտորը արևոտ օրերի քանակն է, որը որ ֆիքսում է որպես իր արտադրողականության կետ, հա, որպես այսպես առավելություն։ Հիմա նայենք ուշադիր Հայաստանի հյուսիսային հատվածները, հա, Տաուշիմաս, այս Իջևանի կողմերը, հա, տեսնում եք, ըստեղ արտադրողականության քարտեզը շատ ցածր է։ Բայց ըստեղ ինչ ֆակտոր ունենք, հա, ինչու է ցածր, որովհետև արևոտ օրերի քանակն է քիչ ըստեղ։ Մենք չունենք այն, օրինակ 365 օրվա մեջ չունենք այն ամենաշատ արևոտ օրերի քանակը, որ ասենք այդտեղ ավելի շատ գեներացիա կարա լինի։ Ուրեմն տեսեք, վահանակի մակերեսի մաքրությունն էլ է կարևոր ֆակտոր։ Արևային համակարգի արտադրողականությունը ներկայացնելու համար։ Անձրևը որպես այդպիսին ինքը մաքրում է վահանակը, բայց կարա լինի որոշակի միջավայրեր, տեղեր, որտեղ տեղադրված արևային վահանակը, որ անձրևը ի վիճակի չի լինի։ Պայմանական ասեմ, որ պատկերացնեք, ենթադրենք ես արևային վահանակ եմ դրել մի տեղ, որտեղ որ իմ տունս կա, եւ կողքը, ասենք, մի 500 մետր հեռավորության վրա կամ մի կիլոմետր հեռավորության վրա աշխատում է կոֆեի գործարան, սուրճի գործարան, որտեղ տեղի ունենում բովման աշխատանք, հա։ Երբ որ բովում են, այդ բոլոր այդ թեփը, այդ փոշին, որը որ բարձրանում է դեպի մթնոլորտ, հա, ինքը գալու է ձեր արևային վահանակներին կեղտոտի։ Եվ դա հնարավոր է որ անձրևը չկարողանա մաքրի, այսինքն ժամանակ առ ժամանակ պետք է հետևել արևային վահանակների մաքրությանը։ Եվ եւս մի ֆակտոր էլ է կարևոր, դա արևային վահանակի դիրքն է հորիզոնի նկատմամբ։ Բոլորս երևի լսել ենք, տեղյակ ենք, որ հիմնական պետք է տեղադրել 25-ից 30 աստիճան անկյան տակ, որպեսզի կարողանանք ստանալ օպտիմալ արտադրողականություն։ Այդ անկյունը, հա, 25-30 աստիճանը տալիս է օպտիմալ արտադրություն ձմեռային պայմաններում։ Ամառային պայմաններում արևը ավելի բարձր, ավելի զենիթում է գտնվում։ Այս դեպքում պետք է կատարել մի հատ լիարժեք հաշվարկ։ Եթե ես ունեմ, ենթադրենք, ձմեռվա 3-4 ամիս, որի ժամանակ արևը ընդամենը օրվա ընթացքում լինում է 5-6 ժամ, արդյոք արժե ես իմ արևային վահանակները տեղադրեմ հորիզոնի նկատմամբ 25-30 աստիճան անկյան տակ եւ իր շողքի պատճառով տեղ կորցնեմ, թե ես իրան տեղադրեմ ավելի ցածր, հիմա ես ձեզ ցույց տամ այդ նկարով, նայեք։ Այս նկարի մասին է խոսքը, մի քիչ մեծացնեմ, որ պատկերավոր լինի։ Տեսնում եք, վահանակները տեղադրած է ոչ թե 25 աստիճան անկյան տակ, այլ տեղադրած է մոտավորապես 10 աստիճան անկյան տակ, որտեղ տեղադրած է տվյալ ավտոտնակի կտուրին, այս բնակարանի, հա։ Մենք ինչ խնդիր ենք սրանով լուծել։ Կարողացել ենք ապահովենք արևի էներգիայի, ասենք, գեներացիան դեպի հոսանք, հա, ամառվա ամիսներին, որովհետև ամառվա ամիսներին մենք ունենք ավելի շատ արևային ժամ օրվա ընթացքում, ասենք մինչև 10-11 ժամ արև ենք ունենում։ Այդ դեպքում ավելի նախընտրելի է դու արևային վահանակը պարկասնես ավելի քիչ, 10-15 աստիճան, բայց ամառը դու կարողանաս ավելի բարձր արտադրողականություն ունենաս, քան արևային վահանակը դնես 30 աստիճան անկյան տակ, քանի որ ձմռանը դու 4-5 ժամվա արևի համար ուզում ես բարձր արտադրողականություն ապահովես։ Ինձ թվում է կարողանաք դուք այդ համեմատությունները ինքներդ տանեք։ Okay։
մի վարքան այս ինտենսիվության վրա գանք, օքեյ, ահա։ Հիշում եք, հորիզոնի մասին, դիրքի մասին ենք խոսում եւ ինչպես ճիշտ ընտրել արևային ֆոտովոլտային վահանակ, հա։ Մի քանի գործոններ կան, որոնք կարող են ազդել արևային վահանակի ընտրության վրա, հա, արդյունավետության վրա եւ իր արտադրողականության վրա։ Ուրեմն որոնք են դա, պետք է հաշվի առնել քամու արագությունը։ Ինչու՞, որովհետեւ եթե դու գտնվում ես մի վայրում, որտեղ անընդհատ մեծ քամիներ են լինում, դու պետք է այս ֆակտորը ուշադիր լինես ճիշտ ամուր հենակներ ընտրելու համար։ Հաջորդը օդի ջերմաստիճան հարաբերական խոնավություն։ Այս ֆակտորին էլ եք ուշադրություն դարձնում։ Շատ կարևոր է։ Հաջորդը արևի լույսի հոսքը, հա, կախված քարտեզային դիրքից, որնոր խոսում էինք։ Մյուսը աշխարհագրական դիրքը եւ հարավի եւ հորիզոնի նկատմամբ անկյունները, ֆոտովոլտային վահանակի ճիշտ ընտրությունը, հաջորդը գալիս է հակառեֆլեկտիկ ծածկույթի արկայությունը, սա ֆոտովոլտային վահանակի վրա է լինում։ Ինչ հնարավորություն է սա տալիս, որ այն փոշին կեղտը, որը նստում է արևային վահանակի վրա, անձրևից հետո կամ ջրով ջրելուց հետո ինքը շատ հանգիստ դուրս է գալիս։ Տղաները, ովքեր որ լսում են ինձ կհասկանան այն պահով, որ երբ որ մեքենան տանում եք լվանալու, վերջում ոսկ եք անում, հա։ Ինչու՞, որպեսզի իր վրա անձրև գա փոշի կա, ինքը շատ հեշտությամբ մաքրվի։ Այս նույն էֆեկտը նաև արևային վահանակը ունի։ Իր վրա այդ արևի վահանակի վրա այդ գտնվող ապակին, որ կա, կալի տարած ապակին, ինքը իր վրա այդ ծածկույթը պետք է ունենա։ Պատկերացրեք, որ ինքը կարողանա ապահովի ձեզ իդեալական մաքրություն վահանակի համար։ Հաջորդ կետը, որ վահանակ ընտրելուց, հա, արևային կայան ընտրելուց պետք է պարզել։ Նախապես իմանաք հոսանքի, էներգիայի ամսեկան եւ տարեկան սպառումը, որպեսզի դրա հիման վրա կարողանաք հաշվարկել ինչ դրվածքային հզորությամբ վահանակը անհրաժեշտ։ Անհրաժեշտ է ճիշտ ընտրել այն բոլոր բաղկացուցիչ մասերը, բաղադրիչները արևային վահանակի, որը որ անհրաժեշտ է, որի մասին խոսացինք, դա խոսքը գնում էր, հիմա ես ձեզ ցույց տամ, այս վրանք, հա, տեսեք, վահանակ, ինվերտոր, հենակներ եւ կցամասեր։ Շատ կարևոր է սա։ Պետք է ուշադրություն դարձնել որակի վրա, որովհետեւ յուրաքանչյուրին հետապնդում է ինչ միտք, որ հնարավորինս մատչելի տարբերակով արևային համակարգ ձեռք բերի, բայց մատչելին իր ոնց որ որակը ունի։ Եթե պատրաստ եք ավելի մատչելի առնեք ցածր որակով, օքեյ, խնդիր չի։ Եվ հաջորդ ամենակարևոր կետը, հա, ինչի մասին որ կուզեմ խոսալ, դա մասնագետների հետ խորհրդակցությունն է։ Իր գործում, իր մասնագիտության մեջ հմտացած մարդու հետ խորհրդակցելն է։ Դա շատ կարևոր է։ Յուրաքանչյուր մարդ կարա ասի, որ ես մասնագետ եմ, ես կարամ ձեզ խորհուրդ տամ, ես կարամ ձեզ այս ասեմ։ Դուք փորձեք ընտրեք ձեզ համար համապատասխան հարցեր, տվեք այդ հարցերը ու կհասկանաք, արդյոք ձեր դիմացինը, ձեր հետ աշխատող մարդը մասնագետ է թե չէ։ Ընտրեք միայն մասնագետների հետ աշխատանքը։ Դա շատ կարևոր է։ Այսքանով ես փորձեմ ավարտեմ, շնորհակալություն։